այժմ մեր կապուլում կարծեք թե հենց այս բանին իրավիճակը հանգիստ է, Շիրվան տանսկում են ինչ-որ դեպքեր չեն ելել, բայց մինչև այդ գիտենք, իրան հարվածները հաստրել Պակիստանում գործող ահաբեկչական խմբավորումների, դրանից առաջ Իրաքի և Սիրիայի տարածքում գտնվող ահաբեկչական խմբավորումների, ինչպես նաև ԱՄՆ-ի հիպատոսարանի հարակից տարածքներին, Իսրայելի հատուկ ծառայությունների բազային Էրբիլում գտնվող, որը Իրանի կողմից մեկնաբանվել էր հետևյակ էր, այս հարվածները միտված էին ահաբեկչական խմբավորումների վերահսկմանը և Գերմանում տեղի ունեցած ահաբեկչության պաչիչ գործողություններ էին այդ ամեն ինչի։ Մնացած կողմերը հասկանում են, ինչ է նշանակում Իրանի հետ պատերազմի մեջ մտնել, և արևմուտքում են հասկանում և մնացյալ կողմերում, ովքեր առկա են այս ամենին, այս գործողություններում, բայց պատերազմ կամ հարվածներ, այսպես ասեմ, տարբեր մասշտաբի կարող են լինել Իրանի ազդեցության գոտիներին, խոսքս վերաբերում է Հիզբալլահի երկրին, չգիտեմ, Յեմենի հութիների, տարածաշրջանի այլ իրանական ազդեցության գոտիներում, որտեղ Իրանը ունի ազդեցություն և իշխանը։ Նման հարվածներ հնարավոր են և բնականաբար դրան կարող է հետևել Իրանի պատասխան, բայց անմիջապես Իրանի տարածքի հարվածների Իրանի վրա հարձակում ըստ իս չի լինի։ Հայաստանի հետ կապված ռիսկերը բնականաբար մշտապես կան, որովհետև գործնականները տեղ ունենում Հայաստանի հարակից հատվածներում, Հայաստանի հարևան մերձավոր արևելքում, և տեսեք, այս ամենը նաև միտված կարող է լինել մեկ այլ բանի, հյուսիս հարավը կամ հնդկական շուկան դեպի հյուսիսային շուկաներին կապող ճանապարհը տեղափոխել Իրանի տարածքով, դրա մի հատված են ասում Հայաստանով, մենք գիտենք, քանի որ ինչ եմ սա շեշտում, որովհետև տեսեք կարմիրցովը ներկայումս փակ է և կարմիրցովը բեռներ տեղափոխել ավտանգավոր է Իրանի մեկ այլ գործընթացների շնորհիվ կամ գործողությունների շնորհիվ վտանգվել է նաև Պակիստանի Գվադար նավահանգստի անվտանգությունը, որովհետև այն հարվածները, որ Իրանը հասցրել էր Պակիստանին, Գվադար նավահանգստի մոտակայքում էր, շատ մոտակայքում էր գտնվում, այդ ամենի ֆոնին միակալ անվտանգ ուղին մնում է հյուսիս հարավը, ինչը ձեռնտու է թե Հնդկաստանին, թե Իրանին, թե Ռուսաստանին, և այդ հյուսիս հարավի մի մասն էլ անցնում է Հայաստանի միջով, և այս ամենի ֆոնին բնականաբար էապես մեծանում է Իրանի դերակատարությունը, և ճիշտ աշխատելու դեպքում նաև Հայաստանի դերակատարությունը կարող է մեծանալ։ Մյուս կողմից Իրանը հարվածներ է հասցրել մեր թշնամի պետության դաշնակցին, խոսքս Պակիստանի մասին է, մենք գիտենք 44 վերա պատերազմի ժամանակ ինչպիսի աջակցություն է ցույց տվել Պակիստանը և երկրորդ պետությունը Իսրայելն է, որը մեծ աջակցություն է ցույց տվել էլի ադրբեջանական հանրապետությանը, և ներկայումս էլ բավականին ասես շատ ծեր հարաբերությունների մեջ են ադրբեջանական հանրապետության հետ, և Իրանի հարվածներից երկուսը հենց վերոնշյալ ուժերին են, այսինքն Իսրայելին և Պակիստանին, և բնականաբար կարծեք թե այս ամենից ենթադրում է, որ մեր օգտվել է ինչ-որ տեղ նաև